Հոկտեմբերի 24-ին աշխարհը նշում է Միացյալ Ազգերի Կազմակերպության օրը։ 1945 թվականի այդ օրն է հիմնադրվել կազմակերպությունը։ ՄԱԿ-ի գործունեության նպատակները բոլորին էլ քաչայտնի են. պահպանել միջազգային անվտանգությունն ու խաղաղությունը, բարձրացնել մարդու իրավունքների իրազեկությունը, խթանել հասարակական ու տնտեսական զարգացումը, պահպանել շրջակա միջավայրը, հումանիտար օգնություն տրամադրել սովի բնական աղետների ու զինված հակամարտությունների դեպքերում։ Միացյալ Ազգերի Կազմակերպության օրվան նշումը մարդկանց հիշեցնում միջազգային կառույցի գոյության և խնդիրների մասին։ Ինքնին Միացյալ Ազգերի Կազմակերպության օրը հասարակական ոչ մի հնչեղություն չունի, քանի որ Հայաստանը բոլոր նորմալ պետությունների նման իր խնդիրներով ու նպատակներով միջազգային հանրույթի լիարժեք մի մասն է, բայց այն հանգամանքը, որ մեր երկիրը թեկուզ փոքր, բայց լիարժեք մասն է աշխարհի քաղաքական հանրության, առնվազն 500 տարվա երազանք է, թեև 25 տարի է անցել, բայց մենք մի տեսակ դեռ հաճելի թմբիրի մեջ ենք։ Ինձ համար անկանխատեսելի, անբացատրելի մի տեսիլ ոնց որ լինի, երազում եմ դեռ, երազի մեջ կարծես լինեմ, բայց եղավ այն, ինչ տեղ ունեցավ երեկ, հանդիպումը ավարտվեց իմ հաղթանակով։ Ավանդաբար չլինելով միջազգային հարաբերությունների սուբյեկտ, հայկական մտածողության մեջ արմատացել է կղզիանալու, պարփակվելու, ինքն իր մեջ խորանալու հատկությունը։ Այս համատեքստում համաշխարհային ազգ լինելու մասին մտքերը մի տեսակ հիվանդագին են հնչում, ինչը հանգեցնում է քաղաքակրթական արժեքների մեկուսացման ու կտրման։ Օրինակ, շատ դժվարությամբ ենք միջև հիմա հավատում, որ Հայաստանում կարող է ծնվել ու ձևավորվել մի արտիստ, որը հետաքրքիր կլինի քաղաքակիրթ աշխարհին։ Աշխարհի լիարժեք մասը լինելու գիտակցությունը ձևավորում է համընդհանուր խնդիրների առջև պարտավորության զգացումը, որը հնարավոր չէ կեղծել և ինչ որ իմաստով այն ներքին խնդիրների միջազգային մեկնաբանությունն է։ Օրինակ, Հայաստանը աշխարհի քիչ պետություններից է, որ ինքնուրույն լիարժեք ապահովում է սեփական անվտանգությունը, դրանով ապահովելով նաև տարածաշրջանային որոշակի կայունություն։ Միշտ էլ եղել են հայկական զորամիավորումներ, եղել է հայկական պետության երազանք, բայց որ սեփական զինուշ ունենալուց բացի, կմասնակցենք միջազգային տարբեր թեշկետերում համաշխարհային խաղաղության ապահովմանը և այդպես ճանաչելի կդառնանք տարբեր ազգերի, նույնիսկ չենք էլ երազել։ Առաքելություններից հիմնականում մենք հիշում, որ որտեղ էլ գնում ենք, տեղի բնակիչներին հիմնականում սովորացնում ենք հայերեն, վերջում մեն աստիճանեն սովորում, որ արդեն իրանք են մոտիկանում, բանը ձեզ ոնց եք, հայերեն խոսում են։ Հոկտեմբերի 24-ը մեզ համար ոչ միայն համաշխարհային կազմակերպության օրն է, այլև մի հավելյալ հիշեցում, որ ազգային երազանքը ի կատար է ածվել և պետք է փայփայել այն։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։